Վերջերս բավական հաճախ հայաստանյան տարբեր երաժշտական համույթներ հյուրընկալվում են Գևորգյան հոգևոր ճեմարանում։ Հատկապես հոգևոր եւ բանահյուսական երգի սիրահար ճեմարանականները առիթ են ունենում սեփական հարկի տակ ունկնդրելու որակյալ երաժշտություն։ Ճեմարանի հյուրն այս անգամ տաղարան համույթն էր գեղարվեստական ղեկավար Սեդրակ Երկանյանի գլխավորությամբ։ Տաղարանը ճեմարան էր եկել գրեթե ողջ կազմով։ Մենակատարներ Լուսինե Մարկոսյանի, Հասմիկ Ասատրյանի, Հովսեփ Նշանյանի եւ ճեմարանականներին քաջ հայտնի Պերճ Քարազյանի կատարմամբ հնչեցին «Հով արեք հորովել», «Ես Սարեն Կուգայի», «Պարերք Մուսալերան», «Նազան իմ յարը» ստեղծագործությունները։ Մենք ընտրում ենք այն երգերը, որոնք կոմիտասյան քննությունն անցել են, որովհետեւ դա ամենավստահելի, ամենամաքուր, բյուրեղացած երգի տեսակն է, որ մենք մեր ռեպերտուարը կազմում ենք այդ երգերով։ Եվ մեկ-երկու հոգևոր երգար վեստի անդաստանից անանուն հեղինակի Տիրամայրը եւ Գրիգոր Նարեկացու Սալյանիչյաններ։ Հնչեցին նաեւ գործիքային կատարումներ։ Սանթուրահարուհի Թեհմինե Ջերեջյանը ներկայացրեց «Մախմուր աղջիկը», իսկ դուդուկահար Էմանուել Հովանիսյանի կատարմամբ հնչեց «Կոմիտասի օրորը»։ Իդեպ այս հանդիպումը հնարավոր է դարձել նրա նախաձեռնությամբ եւ ջանքերով։ Ապագայում պլաններ կան, որ ավելի ամբողջությամբ ժողովրդական նվագարաններով եւ ժողովրդական երգիչներով աշուղական արվեստը նաեւ ծանոթացնենք։ Իհարկե նրանք ծանոթ են, բայց քանի որ անընդհատ ռեժիմի մեջ են եւ անընդհատ ստեղ սովորում են, ժամանակ չեն ունենում, որպեսզի հաճախակի ներկա լինեն Երևանում տեղի ունեցող համերգներին, փորձում ենք մենք գանք ու օգնենք մեր ճեմարանի ուսանողներին, որպեսզի ավելի մոտիկից ծանոթանան երաժշտության հետ։ Առաջին անգամ է այստեղ ելույթ ունենում, իհարկե մեծ պատիվ է նաև, եւ շատ կիրթ լսարաններ իրենք ապրում են երաժշտությամբ։ Ճեմարանականները ինքնագիտակցությամբ հասել են այն բանին, որ ուշիմ լինեն յուրաքանչյուր հնչյունին, բառին, ձևին, արտիստիզմին, եթե հոգևոր է ավելի ուրիշ ականջով, որովհետև սենյակներում, դասասենյակներում այդ երգերի մասին լսում են, իրենք էլ փորձում են երգել երգի ժամերին, բայց ուրիշ է, ասենք թե արդեն բեմից հնչեցրածը, այ ես դա կարդացի նրանց դեմքերին։ Համերգն ավարտվեց խմբերկային կատարումով։ Քննական շրջանում երաժշտական այսպիսի ծրագիրը լարվածությունը թոթափելու հիանալի առիթ է։ Տաղարանի անձնակազմը հույս հայտնեց կրկին հանդիպել նոր ծրագրով։ Կարինե Հարությունյան, Արտաշես Մաթևոսյան, Եկեղեցական կյանք։